Այսօր մարտի 24-ին ժամը 17:53 րոպեին լոռու ճգնաժամային կառավարման կենտրոնում ահազանգ են ստացել, որ Ալավերդի քաղաքի Բաղրամյան թաղամասում տնակ է այրվում։ Օձունի հենակետից մեկ մարտական հաշվարկ անմիջապես դեպքի վայր է մեկնել ու տեղում պարզել, որ այրվողը ոչ թե տնակն է, այլ դրան հարակից տաղավարն ու ցանկապատը։ Գրակն անմիջապես մեկուսացվել ու մարվել է, ականատեսների վկայությամբ ուժեղ քամու հետևանքով տնակի հարակի չինությունից ազբոթի թեղը պոկվել, դիպել հոսանքալարին, կայծ առաջացրել, ինչից էլ բռնկվել է գրակը։ Մենք ուրիշ ահազանգեր էս պայն ունեցել ենք մեկ ահազանգ, կայարանի վերևը չորխոտացածկույթի ահազանգ ենք ունեցել, որտեղ մեկն էլ օպերատիվ խումբ, որովհետև դեպքի վայրին մոտիկ մեքենան չէր կարող մոտիկանալ։ Այս պահին նույն ձևի դրդեհը մեկուսացվել է եւ մարվել։ Չնայած ուժեղ քամու մասին հանրությանը նախապես տեղեկացվել էր ԶԼՄ-ների միջոցով, սակայն մարդիկ այնուամենայնիվ շարունակում են դուրս գալ փողոց ու զբաղվել իրենց առօրյա գործերով։ Ալավերդու Թումանյան փողոցում օրինակ 3 հատվածներում ծառեր են կոտրվել, անցորդներ եղել են, սակայն բարեբախտաբար չեն տուժել։ Փոխում ենք շատ, որովհետեւ գալիս ենք, ստեղ փետերը, տոկերը ընկած էին, փոխում ենք տոկը տամես։ Ալավերդի քաղաքում քամու հետևանքով նաև տանիքներ են վնասվել։ Սանահին Սարահարթ թաղամասի երկրորդ զանգվածի 32-րդ շենքի տանիքի մի մեծ հատված պոկվել ու ընկել է շենքի բակում կայանած բեռնատարի վրա։ Տանիքը գրեթե 150 քառակուսի մետր ամբողջությամբ պոկվել է, այս պահին տեսնում եք կոմունալ տնտեսությունը հնարավոր այն շին մատերիալը, որը հետագայում կարող օգտագործման համար պիտանի հավաքում է պահեստավորի, որ քամու վարտելուց հետո կարողանանք որևէ մասնակի շին վերանորոգման աշխատանքներ կատարենք։ Զուգահեռ աշխատում են նաև Ալավերդու համայնքապետարանի քաղաքաշինության բաժնի աշխատակիցները, ովքեր արդեն սկսել են հաշվել վնասի չափը, սակայն վերջնական պատկերը պարզ կլինի ավելի ուշ, քանի որ քամին դեռևս չի դադարել։ Էմա Պետրոսյան, Արման Տիտանյան, Լուրեր։